Սահմանները փոխելու ցանկացած փորձ կբախվի Իրանի կոշտ արձագանքին, Ռայիսին կրկին զգուշացրել է Ալիևին, Armblog Info.get.ru-ն գրում է։ Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարի քաղաքական հարցերով տեղակալ Մոհամադ Ջամշիդին Twitter-ի իր միկրոբլոգում հայտնել է, որ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին իր ադրբեջանցի գործընկեր Իլհամ Ալիևի հետ հանդիպման ժամանակ անընդունելի է համարել տարածաշրջանի աշխարհակահաղական պատմական ուղիների և Իրան-Հայաստան տարածքի ճանապարհի ցանկացած փոփոխություն։ Ռայիսին նաև ընդգծել է, որ սահմանները փոխելու ցանկացած փորձ կբախվի Իրանի կոշտ արձագանքին։ Իրանի նախագահը նաև նշել է, որ Եվրոպայի ռազմական ներկայությունը տարածաշրջանում ցանկացած պատրվակով անընդունելի է, և ներքին խնդիրները չեն կարող շեղել Իրանին իր ռազմական շահերից։ Ադրբեջանը պետք է դուրս գա Հայաստանի տարածքից, Եվրախորհրդի Ֆրանսիայի պատվիրակ, Avroranius.am-ը գրում է։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում Ֆրանսիայի պատվիրակ Ժակ Լենայը լիագումար նիստում հստակ հայտարարել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի։ Ադրբեջանը պետք է դուրս գա Հայաստանի տարածքից։ Armenpress-ի փոխանցման պատգամավորն այս մասին ասել է Եվրախորհրդարանի աշնանային նստաշրջանի լիագումար նիստում։ Հայաստանի և Ադրբեջանի միջև ռազմական գործողությունների, նաև քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորման վերաբերյալ հարցերի քննարկման շրջանակում։ Այս իրավիճակում, որը շատ արագ կարող է հանգեցնել նոր պատերազմի, անհրաժեշտ է հիշել մի շարք հիմնարար կետեր։ Առաջին հերթին պետք է պահպանվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանը պետք է դուրս գա Հայաստանի տարածքից, ասել է պատգամավորը։ Նա հավելել է, որ որպես Եվրոպայի խորհրդի անդամ պետություններ, երկու երկրները պետք է հարգեն ռազմագերիների իրավունքները և գերիչ վերցնեն։ Սակայն մամուլը հայտնում է սոցցանցերում շրջանառվող տեսանյութերի մասին, որոնցում երևում է, թե ինչպես են ադրբեջանցի զինվորականներն առևանգում և խոշտանգում հայերին։ Ադրբեջանը պետք է հետաքննի այս միջադեպերը և մեղավորներին պատասխանատվության ենթարկի, ասել է Եվրախորհրդի պատգամավորը։ Երկու ծանր հարված Ռուսաստանին, հերթում Կրեմլն է, լրագիր կետեմը գրում է։ Երկու օրվա մեջ Ռուսաստանը երկու ծանր հարված ստացավ. Կալուգայում Մոսկվայից 300 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ռազմավարական ռմբակորտիչների բազային և Ղրիմի կամրջին։ Ուկրաինական ճակատներում շարունակվում է ռուսական բանակի նահանջը, զինվորների դասալուկությունը և գերիների հանձնվելը։ Ռազմական պարտության ալիքը թափ է առնում։ Ճակատում հարվածների զուգահեռ բանակը հրապարակային հարվածների ենթարկվում ուժային մյուս կառույցներից, դաշտային հրամանատարներից, Կրեմլի պրոպագանդա և բլոգերներից, Կադիրովից և Պրիգոժինից, որոնք սեփական բանակներն ունեն։ Տեղեկություններ կան զինվորականների զանգվածային ձերբակալությունների մասին, հնարավոր ռազմական հեղաշրջումը կանխելու համար։ Բանակի դեմ արշավն իրականացվում է Կրեմլի սանկցիայով։ Ռուսական բանակը, ավելի ճիշտ դրա քիչ թե շատ մարտունակ մասը, ոչնչացվում է և բարյազրկվում ուկրաինական ճակատում, իսկ ներքին ճակատում իրականացվում է դրա հեղինակազրկումը և պարտության մեղավոր կարգերը։ Ներքին այս պայքարը անկասկած սրվելու է ռուսական էլիտաների համար, ներկայում կյանքի և մահվան խնդիր է, պարտությունից հետո սեփական դիրքերն ու գողոնը պահպանելու համար։ Քաղաքացիական պատերազմը առայժմ իշխանական խմբերի միջև իրականություն է դառնում։ Ռուսաստանի վիճակը ներկայում համեմատվում է 1916 թվականի իրավիճակի հետ։ Ռուսաստանը մտնում է Սմուտայի հերթական շրջանը մասնավոր բանակների, ուժայինների տարբեր խմբավորումների, ֆաշիստական տարբեր խմբերի արյունալի բեսպրիդելով։ Ռուսական տարբեր կենտրոններում քննարկվող հավանական սցենարների մասին առաջիկայում ԱՄՆ Ռուսաստանի պարտության որոշում է կայացրել, ինչը նշանակում է, որ բարձրացվելու է Ուկրաինային տրվող զենքի մակարդակն ու հեռահարությունը։ Հաջորդ հարվածները լինելու են Մոսկվային, ինչու՞ չէ նաև Կրեմլին։ Այս հանգամանքներով պայմանավորված Մոսկվան արագացնում է հայկական պետության վերացման, Կովկասից նահանջի և տարածաշրջանը Թուրքիային հանձնելու իր պլանի իրագործումը, թույլ չտալու համար արևմուտքի նախաձեռնություններն ու ազդեցությունը տարածաշրջանում։ ԿՊԱ-ական իշխանությունը և ռուսանպաստ կոհորտը խորհրդանական ընդդիմության կոչվածը, Կաթողկոսի և նախկին նախագահների ձևաչափը, ԶԼՄ-ներն ու փորձագետները լծված են Կրեմլի այս պլանի իրագործման աշխատանքի համապատասխան բաժանմամբ, ինչն արտահայտվում է այդ թվում արևմտյան նախաձեռնությունների դեմ քարոշչությամբ և գործնական քայլերով։ Երևանից Էրդողանին. Թուրքիան պետք է իր զինված ուժերը դուրս բերի Նախիջևանից, լրագիր կետեմը գրում է։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել է, թե Հայաստանը ստիերակոն պայմանավորվածության պետք է զինված ուժերը հանի Ղարաբաղից։ Երևանը կարող է իր հերթին պահանջ ներկայացնել Էրդողանին, ըստ 1921 թվականի Մոսկվա Կարսի ռուս-թուրքական պայմանագրի, Թուրքիան պետք է իր զորքը հանի Նախիջևանից։ Ըստ 1921-ի պայմանագրի Նախիջևանը Հայաստանի համաձայնությամբ ընդհանրապես տրված է Բաքվի պրոտեկտորատին։ Այդ պայմանագրի իրավական առավելագույն ժամկետը 100 տարի սպառվել է, ինչի հետ էլ կապված էր Հայաստանի դեմ Արցախում ռուս-թուրքական համատեղ արշավը։ Բացի այդ, զորք պահելով Նախիջևանում և Շուշիի այցելելով և հռչակագիր ստորագրելով Էրդողանը խախտել է այն։
Եթե 1921-ի պայմանագիրը չի գործում, այդ դեպքում ինչու են Կարսը, Արարատ, Լեռան շրջանը Թուրքիայի կազմում։ Եռակոմ հայտարարությունը Մոսկվայի ու Անկարայի 1921-ի պայմանագրերի ընդլայնված վերահաստատման փորձն է Արցախն ու Նախիջևանը Ադրբեջանի պատկանելության օրինականացմամբ։ Թուրք հաղորդավարը ուղիղ եթերի ժամանակ խոստովանել է. 1915 թվականին հայերը ենթարկվել են ցեղասպանության։ Երևան Times.com-ը գրում է. Թուրքական ընդդիմադիր լրատվամիջոցներից լրատվական ալիքի հաղորդավար Էվեր Այսևը հայտնվել է սկանդալի մեջ։ Այս մասին հայտնում է Էրմենի Հաբերը։ Իզմիրի ընդդիմադիր քաղաքապետ Թունջ Սոերի Օսմանյան կայսրությանը վատաբանող մտքերի քննարկման ժամանակ հաղորդավարը ևս բացաբար է արտահայտվել հիշյալ կայսրության մասին։ Նա նշել է, որ 15 թվականին հայերը մեծալածանքների են ենթարկվել։ 1908 թվականին մեծ հեղափոխությունից հետո Քրկին հետընթաց եղավ։ Ամենացավալի իրադարձություններից մեկն այն էր, որ 15 թվականին հայերի նկատմամբ հալածանքներ իրականացվեցին։ Էլ չասած, որ պիտի ընդունենք սեպտեմբերի 6-ի դեպքերը, ասել է հաղորդավարը։ Թուրքական իշխանամետ լրատվամիջոցները դատապարտել են հաղորդավար Այսևի հնչեցրած մտքերը, նան մեղադրելով հայոց ցեղասպանության թեմային տուրք տալու և այն պաշտպանելու մեջ։ Թավրիզում թուրք-ադրբեջանական շրջանակների վստահված անձիկ այրել են Իրանի դրոշը։ Իրանում պան-թուրքիստ անջատողականները չեն դադարեցնում հակաիրանական սադրանքները։ Այսպիսով Թավրիզում հրապարակայնորեն այրվել է Իսլամական Հանրապետության պետական դրոշը։ Ավելի վաղ հայտնել ենք, որ Իրանի մեկ այլ Մենգշահի քաղաքում տեղադրվել է Ադրբեջանի Հանրապետության կրկնօրինակած հարավային Ադրբեջանի դրոշը, որը հաստատում է Բաքվի հանցավոր ռեժիմի ներգրավվածությունը սադրանքներին։ Պորտալը նշում է, որ Թավրիզում թուրք-ադրբեջանական շրջանակների վստահված անձիկ այրել են Իրանի դրոշը։ Ռուսները զենք չեն մատակարարել, իսկ փողը վերադարձրել են, լրագիր կետեմը գրում է։ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօրվա նիստում պաշտոնապես հաստատեց այն պնդումներն ու ենթադրությունները, որ Ռուսաստանը չի մատակարարում սպառազինությունը, որի դիմաց Հայաստանը վճարել է մեծ գումարներ։ 2021 թվականի օգոստոսին Ռուսաստանի Դաշնության պաշտոնախարար Շոյգուն Հայաստանին այն ժամանակվա պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանին դաշույն նվիրելով իբր հայտարել էր, թե կարելի է համարել, որ Հայաստանի սպառազինություն մատակարելու գործընթացը սկսված է։ Ըստ ամենայնի գումարները հենց այն ժամանակ էլ փոխանցվել էին։ Սակայն դրանից հետո Ալիևը հայտարարեց, թե Շոյգուն չի ասել նման բան։ «Մենք այդ հարցերով դիմել ենք ռուսական կողմին և ստացել ենք մեծ բավարարող պատասխաններ», ասել էր նա։ Հասկանալի է, որ Ալիևը չէր ստում, ընդ որում հետագայում պարզվեց, որ Ալիևին Մոսկվա հավաստիացրել են ամենաբարձր մակարդակով։ Ռուսաստանի օգնությամբ հայկական բանակի արդիականացման վերաբերյալ իշխանության, ռուսանպաստ ընդդիմության և մեդիա-փորձագիտական շրջանակների ապուշությունները սակայն շարունակվում են մինչ օրս, չնայած արցախյան և ուկրաինական պատերազմների իրողություններին։ Այս պարագայում առաջնային է իշխանության պատասխանատվության խնդիրը։ Ինչպես կարելի էր հավատալ ու բաց աչքերով գումարներ փոխանցել Ռուսաստանին այն դեպքում, որ Հայաստանի դեմ Կրեմլի իրականացվող ծրագիրը ենթադրում է, այդ թվում Հայաստանի ապառազմականացում և զինաթափում, ինչը փաստացի ամրագրված է նաև ռուս-թուրքական համաձայնություններում։ Ավելին, Հայաստանը հապկում ամուր փակելու նպատակներից մեկը Հայաստանի պաշտպանական կարողությունների սահմանափակումն է։ Դիվերսիֆիկացիայի բացառումը, այդ թվում նորագույն և ավելի լավ որակի սպառազինության մատակարարումների։ Դրա համար Մոսկվան նաև դիվանագիտական նկատելի ջանքեր է գործադրում։ Իսկ Լենին, Աթաթուրք և Պուտին Էրդողան պակտերի կարևորագույն կետերը վերաբերում են Հայաստանի Հանրապետության սահմանների անպաշտպանելության ապահովմանը։ Հապկից դուրս չգալու ռուսանպաստ խաժամուժի ողջ աղմուկը բխում է Մոսկվայի այս ծրագրերից։ Հատկանշական է, որ ըստ Փաշինյանի մեկ այլ հրապարակավ խոստովանության Մոսկվան, որը Բաքվի ներխուժումները համարում էր միջադեպեր վիճելի տարածքներում, դեռ 21 թվի մայիսյան ներխուժումներից հետո խոստացել էր, որ սահմանազատման հանձնաժողովների ստեղծմամբ դրանք կդադարեն։ Հանձնաժողովը ստեղծվել է, սակայն դրանք շարունակվում են։ Էլ ինչ խոստումներ է տվել Մոսկվան, չհաշված հայաստանյան թերթերից մեկի, ռուսները շուտով վերադարձնելու են փարոխը, ռուսները, որ սահմանին կանգնած են, Ալիևը չի արձակվի և նման տիպի ռուսական մանրմուներ խոստումները։ Ավելորդ է հարցնելը, փողը ռուսները վերադարձրել են։ Ինչու Ռուսաստանը զենք չի մատակարարում Հայաստանին, լրագիր կետեմը գրում է։ Տարբեր խողովակներով նաև պաշտոնական հաստատում են այն պնդումները, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Ռուսաստանը զենք չի մատակարարում Հայաստանին։ Այս ֆոնին հասկանալի է ռուսանպաստ ագենտուրայի Հայաստանին ամերիկյան զենքի վաճառքի հնարավորության մասին խոսակցությունների կապակցությամբ բարձրացած աղմուկը։ Աղմուկն այլ պատճառել ունի։ Այս շրջանակները 2 տարի շաղագրատում են ռուսների օգնության բանակի արդիականացման, նոր սպառազինությունների մատակարարման և այլ հիմարությունների մասին։ Այս շաղագրատանքը չդադարեց ոչ միայն Արցախյան պատերազմից ի հայտ եկած իրողությունների, այլև Ուկրաինայում ծավալվող իրադարձությունների ֆոնին, որտեղ ռուսական սպառազինությունն արագորեն վերերացվում այդ աղջարթոնի արևմտյան նույնիսկ քնացած զինատեսակների ներգործությամբ, իսկ ռուսական բանակն աչքեր ընկնում միայն թալանի և խաղաբնակության հարվածների հարցերում։ Հիշվում է Շոյգուի և պաշտպանության նախկին նախարար Կարապետյանի հանդիպումը, երբ ոչ պաշտոնական խողովակներով լուրեր տարածեցին, թե Շոյգուն հայտարել է նորագույն սպառազինությունների մատակարարման մեկնարկի մասին։ Սակայն մի քանի օր անց այս տեղեկությունը ոչ միայն հերկվեց, այլև Բաքվին ամենաբարձր մակարդակով հավաստիացրին, որ Հայաստանի սպառազինություն չի մատակարարում։
մատակարարվելու։ Հայերի ինչին է պետ բանակը, դրանից հետո հայտարարեց Ալիևը։ Ինչու Ռուսաստանը չի մատակարարում սպառազինություն։ Պատասխանը շատ պարզ է։ Հայաստանի պետականության վերացման Կրեմլի պլանը ենթադրում է նաև Հայաստանի Հանրապետության ապառազմականացումը և զինաթափումը։ Հայաստանի Հանրապետության տարածք ռազմական ներխուժումների պլանավորումը նկատի առնում նախևառաջ այդ խնդիրը։ Պաշտպանական կարողությունների և կառույցների ոչնչացումը մարդուժի առավելագույն կորուստներով։ Փարուխում և սեպտեմբերի ռազմական ներխուժման տարածքներում այս խնդիրն ակնառու է։ Բաքվի հարձակումներն ուղղորդվում և կառավարվում են հայկական օկուպացված ակնայից ռուս-թուրքական հետախուզական կենտրոնից։ Ռուսական խողովակով հայկական բանակի արդիականացումը ենթադրում է հայկական բանակի կարողությունների ոչնչացում ոչ միայն սպառազինությունների մատակարարման դադարեցման գծով։ Հայ-ռուսական միասնական հոբը, միասնական բանակը և այլ միասնական կառույցները, ինչպես նաև սպառազինության վերահսկողությունը ռուսներին թույլ են տալիս կառավարելի պահել հայկական բանակը և բացառել պաշտպանական և հնարավոր հակահարձակողական որևէ նախաձեռնություն, ինչը հաստատվում է տեղերից ստացվող բազմաթիվ վկայություններով։ Քաղաքական մակարդակում այս իրողությունը ամրապնդվում է իշխող խմբակի խաղաղօրակարգով և բանակի բարեփոխումներով։ Ահա թե ինչու է ռուսանպաստ ագենտուրան աղմուկ բարձրացնում Հայաստանին արևմտյան սպառազինության հնարավոր վաճառքի վերաբերյալ բոլոր հնարավոր խողովակներով, քարոզելով, թե դա անհնար է։ Նրա նպատակը Կրեմլի ըստ այդմ թուրքերի հակահայ պլանների սպասարկումն է։ ԱՄՆ-ն կարող է Հայաստանին մատակարարել իր հիմարս համակարգեր, որոնց 16 միավորն Ուկրաինան փոխեցին պատերազմի ընթացքը։ Հենց հիմարսը թե որակյալ զենք, թե հայկական հիմարությունների վերջ դնելու համար է։ Պուտինի սխալ հաշվարկը, որն իրար խառնեց տարածաշրջանը, հրապարակետեմը գրում է։ Այն բանից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց մասնակի մոբիլիզացիայի մասին, փախտվեց Ռուսաստանի Դաշնության և առհասարակ տարածաշրջանի հասարակության անդորը։ Մինչ այդ մարդիկ խաղաղ ապրում էին իրենց ընտանիքների հոգսերով, գնում աշխատանքի գալիս, արձակուրդ մեկնում, մտածում նոր ծրագրերի շուրջ, ապագայի պլաններ կազմում։ Հանկարծ մի օր զարթնեցին ու տեսան, որ սեփական ապագան իրենց փոխարեն արդեն որոշել է երկրի նախագահը, իսկ այդ ապագան դժոխային պատերազմի մասնակից լինելն է, ինչը նշանակում է մեկնել պատերազմ, անգամ եթե համաձայն չես պետությանը դվարաս քաղաքականությանը և Ուկրաինային կռվել ուկրաինացիների դեմ, սպանել նրանց կամ սպանվել նրանց կողմից, քանզի պատերազմն այլ տարբերակ չի թողնում։ Իսկ սպանելու և սպանվելու ցանկություն այսօրվա քաղաքակիրթ մարդկությունը չունի։ Դա է պատճառը, որ բողոքի ակցիաներ են սկսվել Ռուսաստանի Դաշնության խոշոր քաղաքներում, Չեչնիայում, Դաղստանում, որոնք ծրվում են իրավապահների կոշկորձողությունների, ծեծի ենթարկելով, ռազմաճակատ մեկնելու ծանոթագրեր տալով, ու սկսվեց մեծ արտահոսք Ռուսաստանի Դաշնությունից։ Միջոցների մեջ խտրականություն չդնելով, չնայելով ավիատոմսերի աստխաբաշխական գներին ու սահմանին գոյացող կիլոմետրանոց հերթերին, մարդիկ մեծ հոսքով դուրս են գալիս երկրից։ Ռուսաստանը լքում է ոչ միայն այնտեղ ապրող և քաղաքացիություն ունեցող ադրբեջանցիները, տաջիկները, ղազախները, վրացիները, հայերը և այլ ազգի ներկայացուցիչներ, այլև հենց իրենք ռուսները։ Ինչու այսպես ստացվեց։ 1941 թվականին, երբ սկսվեց հայրենական մեծ պատերազմը, շատ քչերի մտքով էր անցնում դառնալ դասալիք, փախչել, թաքնվել, չպաշտպանվել հայրենիքը։ Դրան նպաստում էին ոչ միայն այն, որ այդ ժամանակ սովետական միությունը փակ երկիր է և երկրից դուրս գալը գրեթե անհնար իներ, կարևոր գործոնը հոգեբանական էր, մարդիկ գիտեին, որ իրենց վրա են հարձակվել, զգում էին հայրենիքի գլխին կանգնած վտանգը, որ թշնամին մտել է իրենց երկրի տարածք, ասել է թե իրենց տուն։ Այս պարագայն ոչ մի տղամարդ չէր կարող փախչել ու չպաշտպանել իր տունը։ Ինչու այսօր այդ նույն ազգերի ներկայացուցիչները չեն ուզում մասնակցել ռուս-ուկրաինական պատերազմին։ Պատասխանը պարզ է. 1941 թվականին թշնամին էր մտել իրենց տուն, հիմա Ռուսաստանն է մահ ու ավերվածություններ սփռելով մտել եղբայրական սլավոնական ժողովրդի տուն և այնտեղից դուրս չի գալիս։ Եթե անգամ ռուսական զորքերը լուծում են իրենց պատմական հողերը վերադարձնելու խնդիր կամ ՆԱՏՕ-ի ընդլայնման դեմ են պայքարում, դա Ռուսաստանի Դաշնության բնակիչները չեն հասկանում։ Ինչ գործ ունի ռուս զինվորն Ուկրաինայի խորքերում, ինչ խոսք, այս պատերազմը հրահրել է արևմուտքը, հատկապես ԱՄՆ-ն, որոնց նպատակը Ռուսաստանին պատերազմի մեջ ներքաշելը և երկիրը թուլացնելն է։ Հիմա էլ աշխարհակահաղաղական այս կենտրոնները անընդհատ թեժացնելով կրակը չեն թողնում, որ պատերազմը դադարի։ Անկախ ամեն ինչից հարձակվող կողմը միշտ մեղավոր է և կրում է զոհերի և ավերվածությունների պատասխանատվությունը։ Այս ագրեսիվ պատերազմում զոհվում են ոչ միայն ռուս և ուկրաինացի զինվորականներ, այլև քաղաքացիական անձինք։ Վլադիմիր Պուտինը մոբիլիզացիա հայտարարելիս հաշվի չէր առել մի կարևոր հանգամանք. Ժամանակակից մարդը պատերազմներ ու զոհեր չի ուզում, չի ուզում մտնել այլ երկրի տարածք և այնտեղ սպանել կամ սպանվել։ Սխալ հաշվարկով Ռուսաստանի Դաշնության նախագահը մեծացրեց իր դեմ ուղված բողոքի ալիքը և թուլացրեց իր իսկ իշխանության հիմքերը։ Հետգրություն. Իլհամ Ալիևը նույնպես հաշվի չի առնում այն հանգամանքը, որ ադրբեջանցիները դեմ են Հայաստանի սուվերեն տարածք մտնելուն և այնտեղ պատերազմելուն։ Ադրբեջանում ևս բողոքի ալիք է հասունացել ընդդեմ Հայաստանի դեմ մղվող պատերազմին։